Որպես լրագրող օրաթերթի խմբագիր, իսկ այժմ նաև վարչապետի կին Աննա Հակոբյանը հանդիպեց ապագա լրագրողների հետ։ Միանգամից զգուշացնում է ոչ թե առաջին տիկին, այլ վարչապետի կին։ Առաջին տիկին ես լույթը կարծես այնքան էլ իմ համար չէ, եւ ես խուսափում եմ այդ բանի ձևակերպման մեջ տեղավորվելուց։ Հարցազրույց վարչապետի հետ մեկ օրվա մեջ նույնիսկ օտարերկրյա լրատվամիջոցների համար կազմակերպել չի կարող։ Աննա Հակոբյանը ստիպված մի քանի անգամ ներողություն է խնդրում, չի կարող պատասխանել հարցերին, որոնք ուղված են ամուսնուն։ Ընտանեկան կապերով, անձնական կապերով դրանք, հավատացեք, ես արդեն բազմիցս բոլորը ապացուցվել է, որ դրանք չգործող տարբերակներ են գոնե մեր դեպքում։ Վարչապետի ու քաղաքական տարբեր ուժերի հետ գործակցությանը վերաբերող հարցեր նույնպես եղան, որպես լրագրող ուրախ կլիներ կարծիք հայտնել, բայց հիմա նաև վարչապետի կինն է, այնպես որ կխուսափի։ Սա այն անհարմարությունն է, որ բերել է այս նոր կարգավիճակը ինձ և որին ես ստիպված եմ հարմարվել։ Որպես լրագրող ու նաև վարչապետի տիկին, Աննա Հակոբյանը խոսեց նոր կառավարությանն ուղված քննադատություններին ու հատկապես այն դժգոհություններին, որ կան այդ քննադատությունները, հիշեցրեց, ինչ կառավարություն է լինի, քննադատությունը միշտ է պետք։ Ես մնում եմ միայն հուսալ, որ և համբերատար սպասել, որոշ ժամանակ անցնի, և հանրության մոտ այդ հեղափոխությունից հետո մնացած էյֆորիան նահանջի և ավելի ցավ վերաբերվեն ամեն ինչին։ Հայկական ժամանակի խմբագիր Աննա Հակոբյանը հանդիպման սկզում հույս հայտնեց, որ կշարունակի զբաղվել սիրած աշխատանքով, բայց հետո խոստովանեց էթիկան, զբաղվածությունն ու նոր պարտականությունն ամենայն հավանականությամբ կստիպեն առաջիկայում հրաժարվել խմբագրի պաշտոնից, որքան էլ որ այս պահին ի վիճակի չէ դա հայտարարել։ Մանուիլ Իրիցյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։